դուք վերահաստատում եք արդյոք, որ Հայաստանի Հանրապետությունը Արցախի անվտանգության երաշխավորն է, ինչպես արձանագրված է կառավարության 2021-26 թվականների ծրագրում։ Արդյոք Հայաստանի Հանրապետությունը մնում է Արցախի անվտանգության երաշխավորը։ Պարոն Մանուկյան, դա ասելով չի, ինչպես հայտնի է, գործով են դա ապացուցում և իշխանությունը գործով դա ապացուցել է։ Անցած տարի մոտ 200 միլիարդ ֆինանսական աջակցություն է տրամադրվել, և այդ ֆինանսական աջակցությունը կարծում եմ, և որ տեղյակ եք, որ ոչ միայն սոցիալ-տնտեսական, այլև անվտանգության հարցեր է լուծում, և այստեղ երկրորդ կարծիք չի կարող լինել։ Ես կարծում եմ, որ պատասխանը հստակ է, և եթե արտաքին հետախուզության հետ կապված հարցեր կան, կարող եմ այդ հարցերին պատասխանել։